Ներկայացնում եմ արտաքին գործերի նախարարության 2024 թվականի բյուջեի նախագծով մեր առաջարկը։ Դա կազմում է 16.616 միլիոն դրամ, ինչը ավել է 2023 թվականի բյուջեի նախագծից 504 միլիոն դրամով։ Նախարարությունը իրականացնում է 5 ծրագիր։ Առաջի ծրագիրը դա միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ոլորտում մասնագետների պատրաստում և վերապատրաստում ծրագիրն է, այնուհետև արտաքին գործերի ոլորտում կառավարության քաղաքականության մշակում և իրականացում ծրագիրն է, համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ, սա այն ծրագիրն է, որով մենք անդամավճարներ ենք վճարում, օտարերկրապետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմինների գործունեության կազմակերպում և իրականացում, հիմնական ավելացումները նաև այստեղ են տեղի ունեցել այս ծրագրում, և Հայաստանի Հանրապետությունում և օտարերկրապետություններում առողակարգային միջոցառումների իրականացում։ Այն հիմնական ծրագրերն են, որը իրականացնում է արտգործնախարարությունը։ Թերևս այսքանը։